Մետ պերսոնալից խլպասիս է արձեբ ու մինիմում զենակլեբի ամաս ճանդացույս մինիստրից ադստուրեպս դե կոնգրետ ուղգ է գմազ է սաղբրովս։ Դավի ծերգինգու գան մրդավցրում ամետ ապզեք էրձու կոմպանի է բիսախլպաս Այդ պրսոնալի ամբովցրոմ մուշավուբակ ավալուր պիրով էպշի ուծև, թե եկսպերտենած իլիկի պիկսիր է բուլի, մինիմալ ուրի անեզ գավորեպիս դացես է բիշեմ տխովաշի կատրեպիս շեմ ծիրեպս արգամորից խավս, Թամար Թոմարած եմ Քետևան դևդարյանի պետիատրիա դա բավշտապ ոլիկնիլի կաշյուկ է որմուցից էլի է մուշավս։ Դղեշի սաշուալոտ ոծ պացիենտ սիղեպստումցաստ, աժիսադա դատուրդուլի սամուշավու գրապիկիս մի ուխետավատ, միսի խելպասի սարսեպո Դաբալիանս գավորոբիս գամու սամեդիցինո դաց էսեպուլ է բաղգ է դատովա, կոբուլ է չի չեմի ոջախիս կլինիկիս թանամշրոմելմա, գիտեղատամդ է մեդիկոսիկի դաց էսեպուլ է բիս խեմցուանելս բոլո գապրտխիլ է բասածլերս։ Եկի միս խելպասի է դա էկտնիս, սանիտրիս, այս ուրգոլի ռոմելց պակտիուրը կմնիս ամաս խոյլապերս, արիս ձալի են դաբալի խելպասի։ Մետեպիս նացիլիս խելպասի աղեմատ է բասորմոց դատ լարս, խոլո իմ մետեպս, ռոմելց մուշավով են սու գանակպեցետ Մետիկոսեպիս անազգավորեպի դուկմա ոպիլուա դավիտ Սերգենքոս, թումցա միսի գանմարդ էբից համինիստրոս կերծո կոմպանի էբի սախիլպասով պոլիտիկաշի չարևա ամետ աբզի արշե ուծլիա։ Դավիտ Սերգենքոս գանմարդ էբից Եսը թեմաս արիգուլիրեպս ռոգուրդ շրոմիս կոդեքսի իրիբատ ասև է մինիմալուրի սախլպասու անազգավորեպիս սայրթաշորիսոտ միղեբուլի կոնցեպցիա սականում դեպլորոմըց էց միդիս մուշավորոմըց ասև է Թելի թույս գանովաշը սրուլի դատրստետ մուշավովս դա թույս բոլոս ոտխմոցի լարի գադա ուխատով, դա ես ունը դա արեգուլիրոս կանոնմա մինիմալ վեիջ, մինիմալ ուրի սախլպասով անսղավորեպիս կանոնմա, ասև է դավում սախուր Մինիստրիս ինիտիատիվաս ուար գոպիտա դապասեպս պահատա շեշելից է, էկսպերտի էկոնոմիկուր սակիտխեպշի մի իչնևցրոմ մինիմալուրի խելպասիս դացեսեպի շեմ տխովաշի, կերծո կոմպանի էբի կադրեպիս շեմ ծիրեպաս դ Ինիտիատիվա արմոցոն սադազգող կոմպանիա արքիմենդը գլոբալ ջորջիաս խեմցղանելսած, ռոմելից կյողանաշի ոտխի սամեդիցինո կլինիկ ես մպլոբելիա, Նիկոլոս Ռամիշուլի կերծո սեկտորշի չարևազ է սաղուբրովստա Նեպիս մերի խելպասիս դարոմելից արջ պիկսրեպուլի խարջի սամոնտղովուսուս տավորդ կամոյիցուս մոմսախուրեպիս գածույրեպաս։ Հանց էրդիս խորեմա, իսախեպա, չույնի մոսախլեովիս ջիպեզ է, էրդիս խորե� Ճանդացույս մինիստրիս պոզիցիաս արետանխմեպա ճանդացույս կոմինտետիս տավուջտոմարեց, դիմիտրի խունդած է խելպասիս ոդենովիս ռեգուլացիս աուցիլ է բլոբազ է սաղպրովս, թումցա գանմարդ ասրոմ սախելմցիպո Ձիրիթան սամեցինո դացասեպուլովի արես կերձոսադազգով պլոբելովաշի դա չվեն ամխրիվ ատպահունդա կերձոբիզնեշի արջավերևի։ Կամովիկ են պցարտաշորիսո գամոստիլ լվեպս, կամովիկ են պտեքսպերտ Դաց էստեպա թուարա մինիմալուրի սախելպասո անազգավորեպա ջերջերովի թուցնոբի աթումցա, ճանդացույս ամինիստրոշի սայրտաշորիսոտ միղեբուլի կոնցեպցիիս կարտուլ ռիալու բաժին դաներգոզ է մուշավով բաղուկ է դացղեբուլիա։